Այսօր խոսելու ենք եսասիրության մասին։ Ի՞նչ է եսասիրությունը։ Եսասիրությունը, երբ մարդը անտեսում է ուրիշների ցավը, կարիքները, զգացմունքները եւ կենտրոնանում է միայն իր վրա։ Շատ կարեւոր է եսասիրությունը տարբերել ինքնասիրությունից։ Ինքնասիրությունը դա հարգանքն է ու սերը քո անձի, քո արժեքների եւ ինքնության հանդեպ։ Իսկ եսասիրությունը քո անձի ուռճացումն է, միայն քո եսի վրա կենտրոնացումն է, արհամարհելով ուրիշներին։ Եսասիրությունը քեզ դուրս է հանում քո իրականությունից եւ քեզ դնում այնտեղ, որտեղ դու չես հասել կամ դեռ այդքան չկաս։ Հաճախ եսասիրությունը ծնվում է ոչ միայն հպարտությունից, այլ նաև վիրավորանքից, ներսի պակասության զգացումից եւ պաշտպանվելու կարիքներից։ Եթե դու քո մեջ հայտնաբերում ես եսասիրություն, գուցե ժամանակն է որոշում կայացնես աչքերդ ուղղել մարդկանց, հոգատարություն եւ սեր ցուցաբերելու համար։ Ինչպես ասել է Դաստոյևսկին, եսասիրությունը հաճախ հենց սիրելու ունակությունն է խեղդում։ Լավ է, երբ մենք սիրում ենք ինքներս մեզ, բայց վատ է, երբ սիրում ենք միայն մեզ եւ արհամարհում ենք ուրիշներին։ Թողնենք եսասիրությունը։